պատկերացնենք, ուրեմն ըստ ձեզ ոնց արվես կստեղծվեր։ Լավ սկսել է հնարյան արվեստ։ Սկսել է ժայռան պատկերների։ Այո, հետո լավ վերածում։ Okay, ուրիշ տարբերակներ արվեստի ստուգի։ Ես տեսարեկությունն է, որ հին հռոմում հասկանում տենց վերածննդից առաջ կար ինչ-որ եկեղեցական տենց ինչ-որ նկարներ էին հղանում ու մեկ էլ վերածննդից հետո մի կնվանիշում իմպրեսիոնիզմ, կուբիզմ, մոդեռնիզմ Ահագին շատ բան է, բայց երեխեք մենք այսօր սկսելու ենք շատ հետ ենք գնալու։ Ուրեմն սրանից մի 2 միլիոն տարի առաջ, այսօրվանից մի 2 միլիոն տարի առաջ, պլյուս մինուսով երկրագնդի վրա ինչ-որ տարօրինակ ձևի հայտնվում է մարդատիպ արարածը։ Այս մարդատիպ արարածը առաջին բանը որ անում է ինչ անում, մտածում է որտեղ գնա ապրի։ Փողոցը չսապրեք, սուր տա, ջուր չկա, լույս չկա։ Այո, չհաշված մամոնները, դինոզավրները և մնացած բոլոր արարածներն ու բույսերը, որ քեզ ուզում էին ուտել այդ ժամանակ։ Այս մարդս որպես իր կյանքը լավացնի, ինչ անում, գնում է տուն մանգալու։ Այդ որ հիմա չի մնա այս կինգում, ինտերնետում, որտեղ կա։ Չկա ոչ մի վիտեղ, որ գրած է, վաճառվում է բնեկը։ Ծաղրոտ 91%, վաճառվում է բնեկերը, աջակներ կնանասի։ Մեր փոքր ժամանակ դες պիան Աջակներքից հեռու։ աղբաղ ծրագիր կար, որ հենց տենց է արտասանում էր այդ ամեն ինչի, ինչ անում, գնում ամանա գալիս կրծնում է, ինչ քարանձավ։ Առաջին բանը, որ քարանձավում անում են ինչ են անում, ստուգում են, որ դա ուրիշ վտանգ կա, որ կենդանի չլի, որ իրանց պատրաստվում է ուտի այդ քարանձավում։ Բայց անում են դինոզավրեր։ Բայց անում են, դրա համար առաջացել է անգլիական շատ լավ արտահայտությունը ladies first, այսինքն դամեր վպիրոտ կա, մայրեր կանեք առաջին դեպ դու գդատես կես ուտել, թե չեն ուտի։ Այդ արտահայտության ամենահնագույն արմատները գալիս են այդ քարանձավային շրջանից։ Բայց ուտ, դրվում որ ուտ։ Հա դու, ով ասում չի դու։ Գտացին, գտանք քարանձավը գտանք, նայում ենք, ինչն է մեզ առաջինը պետք ջուրը։ Հետո լույսը։ Ջուրը շատ հեռու է, ինքը ներքևն է, այդ ջրի միջև հասնեն կան բույսեր, մամոնտներ, այնտեղ թռչող դինոզավրներ, խոսքով լիքը բան որ քեզ պատրաստ է ուտի, սարքի իր անձնական սննդական, մի 3 օրը վրետ դիետա պայի, խոսքով շատ դժվար է այդ ամեն ինչը կազմակերպել։ Ինչ ենք անում, հայտարարում ենք, վсё, տեղափոխվում եմ։ Երրորդ հարգի վրա քառակուսի մետր եւ լուսամուտներ, Լուսամուտից բացվում է Արարատի զարանը։ Էլի ես պիձե եմ խոսած։ Գնում ենք ինչ ենք գնում, քարանձավ, որը ջրի պոտիկ է։ Խիվ որ այդ պրաբեգը, որ գնաš ջուր խմես ու հետ վազես քարանձավ, դարավորի դսկարդ լինի, մաքսիմալ ապահով քո կյանքի համար։ Դու գնացի, տունդ գտար, դասավորվեցիր, կայֆ ապրում ես, մեկ են յոր քո կյանքում հայտնվում է կին։ Այս կին արմատի հայտնվելով տղամարդկանց կյանքը շատ բարդացավ երեխեք։ Առաջին բանը, որ կին արմատը տուն մտնելուց ասեց, աբոյները պետք է փոխել։ Կամ էլ շոր չուներ։ Շորի հարցեր ժամանակի քիչ շատ ավելի հեշտ էր լուծել, քան աբոյների, բայց շոր չուներ։ Ամբողջ նետվեցին նկարի սահմանների։ Նայեք ոնց է ամեն ինչը տեղի ունենում երեխեք։ Այս հենց մենք 2 միլիոնից հասանք Քրիստոսից առաջ 35,000 տարի առաջ Քրիստոսից առաջ։ Ստեղծվեց մի հատ արարած, որը կոչվում է Homo sapiens, մարդ բանակն։ Այսինքն մարդ, որը ունի մտածելու հնարավորություն։ Այս աղմախ արտահայտությունը մարդ բանական մտածվել է երեխեք։ Սրանից 200 տարի առաջ, միջև հետ կոչվել է ուղղակի մարդ։ Հետո չգիտես ինչի որոշեցին, որ մարդից բանական արարածան, որոշեցին, որ մարդ բանականն է ստեղծվել։ Հիմա նայեք ինչ անում, երեխեք 35,000 տարի առաջ սրանից երբ որ կինն ու տղամարդը հանդիպում են, տեղափոխվում են տղամարդու կվարտիրը, առաջին բանը որ կինը հայտարարում է, աբոյները պետք է փոխել։ Սորը կենթանում մորցուց են, չէ՞ ջոն։ Ահա։ Ու նայեք ինչ են անում։ Վեկալում է երեխեք, ճաշը ծեփել ես,
ատուխը մնացել է, գնացինք всё, այդ ատուխը արտակարգ միջոց է, գնացինք պատին խզբզենք։ Մի հատ տերև, երկու հատ տերև, երեք հատ տերև, չէ, քիչ է, ուրիշ բան մտածի պատերիս համար։ Սրանից 20,000 տարի առաջ մենք գալիս ենք մի հատ կետի երեխեք, երբ որ մարդս, այս խեղճու կրակ տղամարդը բազմաթիվ կանայց եւ երեխեքի հետ տանջված, հասնում է այն կետին, որ հասկանում է, ախր սրանց իրարից բաժանել է պետք, բայց նույն քարանձավից գնանք ախր ստեղ տուննա, տերնա, կրավացնա, վերջի վերջո, պապուս ոսկորներն են ընդմեղքցած, չեմ կարա, ինչ պետք է անեմ, ես ինչ անեմ պատասխան։ Մեծացնեմ տունս, ով որոշում են։ Տան ամենախելոք ու ամենաուժեղ մարդը լինում է տան շեֆը։ Երեխեք, ասենց ստեղծում է առաջին ցեղային պետությունները։ Ամենաուժեղ մարդը տանը միշտ շեֆն է։ Հերը։ Պապը չէ արդեն, որտեղ ոսպանցեցին պապա ոսկորների միություններ արդեն։ Բայց հերը արդեն ես պինցիպի կարան, հետո հորից հետո գալիս ամենց տող, հետո երկրորդ ուժով ինքն է, հետո տենց լավից հիշնում ենք, հասնում ենք միջև մի տասնիճան, որտեղ ծորներն են վազդոսը, որոնք վաբշե իրավունքներ չուներ այդ հասարակության մեջ։ Իսկ եթե հերն տանը չի լինում, մերն է։ Հա։ Հիմա նայեք երեխեք ինչա տեղի ունեն, այս մարդս տունը սարքեց, մեր ստոյցումը սարքեցինք, հասեցինք, всё, մենք ցեղն ենք։ Բայց սենց մի հատ խնդիր է աշկալից, որպեսի մարդս տարեն ինչ-որ բան ասի, ինքը պետք է անպայման իրար կապի հին բանի հետ։ Հին ժամանակները ավելի լավ էր, սովետում ավելի լավ էր, նախորդ իշխանությունը ավելի լավ էր, շերժիկը ավելի լավ էր։ Այսինքն այդ արտահայտությունները երեխեք միշտ եղել են մեր կյանքում, ինչի, որովհետև որպեսի մենք ասենք, որ մենք այսօր գոյություն ունենք, այսօրվա հասարակության մեջ, մենք պետք ասենք, որ այն նախորդի ժառանգներն ենք մենք, ու ինչա տեղի ունեն, ամենանախորդ բանը է ժողովրդի համար, իրանք չեն հիշում իրանց պապուն, պապուն, ապու պապուն, և ինչ են անում, գցնում են քարանձավի ամենահին ոսկորը, փետի կտորը, չգիտեմ, իշ ձեռների տակ ընկում է, չորացած տերևը, որ ասում են, որ այդ իմ ապու պապերը իմ ամենահին նախնիները, եկել են այս ոչխարից, այս բիզոնից, այս ծառից, այս տերևից ու ասում են, որ էդի իրանց նախնին է ու այդ նախնին իրանց աստվածն է։ Այն ինչ որ իրանց քարանձավում ամենահին ու ամենախիթար տեսքումներ իրանց նախապատն է, իրանք ստեղծում են առաջին հավատալիքները։ Ուրեմն ըստ մենք մեծացանք, զարգացանք, հասանք մի մոմենտի, որտեղ քարանձավում սապովս արդեն տեղ չենք անում, քարանձավը փոքր է ու կնանիքից մեկը ասում է գնա սարքի տուն։ Ձերտուն հասկացությունը Ահա, այ հիմա մենք հասանք այդ մոմենտին, որտեղ ասում ենք տուն հասկացության։ Ուրեմն սրանից 12,000 տարի առաջ մարդ արարած առաջին անգամ կառուցում է պատ։ Որպեսզի պատկերացնեք երեխեք ինչ հսկայական տարբերությունը, եգիպտական բուրգերից մինչև մեր այսօրվա հեռախոսները անցել է ընդամենը 4,000 տարի։ Իսկ որպեսզի մարդը սարքի պատ իրան պետք է եկել ընդամենը 30,000 տարի։ 30,000։ Հիմա պատակ երկու ասում են սարքում, այդ թե ենք 30,000։ Իրան 30,000 տարի պետք է եկել, որ ինքը հասկանա, որ իրան պատ սարքել է պետք։ Հասկանա։ Հասկանա։ Այդ մերակ հասկանա։ Հասկանա, սարքել պրոցեսն էլ կա։ Ոնց էին այն ժամանակ այդ ամեն ինչը կազմակերպում, գալիս էին ընտրում էին մի հատ հարմար տարածք, ջրի մոտ, բնականաբար մի քիչ բարձր տեղում, որ մնացած տանկավոր չորքոթանի արարածները իրար չխնջրվեն, ու ինչ էին անում, վեկալում էին հողը, վեկալում էին փետի կտորը, հողը ծեծում էին, ծեծում էին, այնքան մինչև պատը բարձրանում էր։ Առաջին երեխեք ամենաառաջին տունը ունեցել է ընդամենը այսքան բարձրության պատեր։ Համարը մի մատաբոյ, Դավիթի բոյ։ Այդ հողը ծեծում էին, չէր կարել պատապատեր։ Կարել հող էր։ Այ հեսա, որ մի քիչ է անցնենք առաջ, այդ հողից ես ձեզ մի հատ անեկդոտ կպատմեմ։ Ահա ներեխեք։ Տունը ծածկեցինք, դեն ժամանակ կրշկապել դեռ չգիտենք, խոտով ծածկեցինք, մի ձև տվեցինք, որ էսի տունը այդ կրշի վրա մի հատ ծակ արեցինք, ասինք էսի մուտքն է, որտեղ ընդեղ արանքում
փորելը ոչ մի ձև մեր համար տարբերակ չէ, պետք է վերևից ներքև թռնի։ Причем տակն էլ դեռ կրակի տեղն է։ Լավ։ Այսինքն եթե դու վատ ժամանակ ես ստուդենտի կրակի մեջ կարող Այսինքն պետք է 8-ից 10 վակած ստորալ։ Հիմա կա ժամանակագրությամբ վերահետ աշխարհի ամենահին քաղաքակրթությունը Եգիպտոսն է։ Երբ որ Եգիպտոսում գալիս են բուրգեր սարքել ու պահի, այստեղ սկսում է մի հատ խնդալու պատմությունները։ Ինչի, ամեն թագավոր, ամեն փարավոն կարելի ասում է ես Աստծո որդին եմ։ Ոչի Աստծո որդին ես, ոչ ոք արդեն քո հետ կռիվ չի անում, սաղս արդեն ընդունել եք, ուզում ես Աստծո որդին լինի, ես Աստծո որդին եմ։ Ու խնդիր է սկսում, ախր ես եմ Աստծո որդի, հենս էր Աստծո որդի, պապս էր Աստծո որդի, բայց նրանցից ինչով եմ տարբերվում։ Պապուս պապնել էր Աստծո որդի, ինչով եմ ես նրանցից տարբերվում։ Ու որպեսզի ես մնամ պատմության մեջ որպես ես, եկեք սարքեմ դու։ Եկեք սարքեմ մի հատ բան, որ ասենք դաժե ես երկիս կտենամ բոլոր, դաժե աստվածները իրանց ուղինքներից կտենամ, որ օհո, եղեք ամենաառաջին ամենամեծ բուրգը Քեոպսի բուրգը։ Կառուցվել է սրանից 2800 տարի առաջ։ Դասել է մեզ ընդամենը 3 մեծ բուրգ, ու 44 մանելուններ բուրգիկներ, ընդամենը 10 մետր բարձրության համեստ, այդ բուրգիկները կոչվում են թագուհիների բուրգիկներ, ինչի, որովհետև ընդեղ թաղված են թագուհիներ։ Ինչ բուրգիկներ։ Թագուհիների։ Նոր տուն է տեղափոխվում, ասում է պապուս ոսկորները ընդեղ չեն թողել, ինչա պետք է։ Պետք է բերել, բայց պետք է կանեի վադը, փոք չես բերել մեր փոշատ ոսկորները դնես մեր երեխեքի նոտ։ Չէ, պետք է ինչ-որ միշտը, դրա համար երեխեք, մարդիկ առանձնացնում են ինչ-որ և այդտեղում առանձի սիրուն տուն են սարքում, տապու պապու ոսկորները դնում են ընդեղ, ասում են էսի մեր կաճարնա, մեր աստվածները ապրում են ստեղ։ Իրենց տնից ապրություն է չէ։ 4000 տարի սրանից առաջ, երբ որ մենք հասանք Եգիպտոս, Եգիպտոսին զուգահեռ, իրանից մի քիչ վերև, սենց երբ որ քարտեզով մի քիչ ուղիղ վերև վերնես թեքվես աչ։ Աչ ընդես նավիգատոր խմբան։ Անդեղ մի հատ տարածք կա, որ կոչվում է Միջագետք։ Ինքը իրան տենց են անվանում, որտեղ ասում են Տիգրիս երկրատետերի արանքում է, այդտեղ այդ Տիգրիս երկրատետերի արանքում, այդ տարածքում մի հատ ուրիշ քաղաքակրթություն կոնկուրենտ է զարգանում, որ Android-ն ու Apple-ը երեխեք։ Ինչ Եթե Android-ն ու Apple-ը, Samsung-ն ու Apple-ը։ Հասկացա։ Եվ բաղի մեր բա Android լսվեց։ Ահա դե հիմա պատկերացրեք, տերև Nokia-ն ու տերև Nokia շփթար բաներ են ժամանակվա համար։ Ուրեմն այս Եգիպտոսը էլիտար սիրուն ուղուշ մաքն է, այսինքն կծած խնձորի թագավորությունն է։ Այս Միջագետքը երեխեք կանաչ անհասկանալի Արարածի թագավորությունն է, Android-ը դրսի։ Ոստեղ իրար վրա անընդհատ ապդեյթի վրա ապդեյթ է գալի, նոր մոդելի վրա նոր մոդել է գալի, չինացիներն են արանքը խցկվում վերջի վերջ։ Ու է շումերի գալիս է փոխարինում է, ակադը շատ արագ, բաբելոնցիք են զշում են քաղաքակրթությունից, ծց իրար վրա կռիվ են անում անընդհատ։ Բան ասենք, մենք հասարակ Եգիպտոսից անցանք, որ եթե չլինի մրցություն, Մրցակցություն, այսինքն տարբեր արտադրություններ իրար մրցում են։ Մրցում չլինի, կլինի մենաշնոր, իսկ եթե մենաշնոր լինի, չլինի տնտեսություն։ Քանի որ Շումեր Արքադի հարցերը պարզեցին, Միջագետքում ինչ անում գնացին Հնդկաստան երեխեք։ Ասում ենք Հնդկաստան, առաջին կանալիզացիան մեզ հասած, ամենահնագույն և լավ կանալիզացիան երեխեք մեզ հասել է Հնդկաստանից։ Կանալիզացիան այդ մի հատ շատ բարդ համակարգ է, որը օրինակ ժամանակակից Լոնդոնում միասնական կանալիզացիոն ցանց անցկացվել է 1900 թվականներին։ Կանալիզացիան ինչի ուզում։ Պատկերացնես միջև էս լսում են վեդրոյի մեջ ու վեդրոն թափվում էին փողոց։ Պատմությունից դուրս Ֆրանսիայում հատկապես։ Իսպանիայում, Լոնդոնում, Անգլիայում, գրեթե բոլոր եվրոպական քաղաքներում։ Սանտիագո Բերնաբեուն տենց է կառուցվել։ Այո։ Որ դաշտը, ֆուտբոլի դաշտերը Իսպանիայի տենց են կառուցվել համարի։
Երեխեք, հիմա պատկերացրեք, լիքը տեսություններ կան, ոնց է այդ քաղաքակրթությունը ավիրվել։ Մեկը ասում է ատոմային պայթյունը տեղի ունեցել, մեկը ասում է այնտեղ լուրջ հիվանդություն, ասկասել ոնց որ հիմա Չինաստանում կորոնավիրուսն է։ Ասում ու տես լիքը խնդիրներ կան, թե ոնց է էթին հնդկական քաղաքակրթությունը վերածել։ Մեզ հասել է էթին քաղաքակրթությունից ընդամենը 3 բան երեխեք։ Այդ կանոնիզացիոն համակարգն է, որ միջև հիմա իդեպ գործում է զարմանալիորեն 5000 տարվա կանոնիզացիա պատկերացնում եք։ Գիլգամեշը գրվել է Քրիստոսից առաջ 2600 տարի առաջ։ Երեխեք, Հնդկաստանը միակ պետությունն է, որ ունի 2 հատկոս՝ Մահաբհարատան և Ռամայանը։ Ամենավերջում բոլոր 5 քաղաքակրթություններից երեխեք զարգացել են Հունաստանն ու Հռոմը։ Ավելի շուտ Հունաստանը հետո Հռոմը։ Հունական էպոսների անունը Սիցիլիական ու Ոդիսական և ամբողջ արվեստը, որ մենք մինչև հիմա տենալու ենք դրանից հետո, կամ հունական հիմք ունի, կամ հռոմեական, երբ որ քրիստոնեությունը առաջին անգամ պետականորեն ընդունվում է Հայաստանում և դրանից դուրս արդեն Հռոմի տարածքում, ինչա տեղի ունենում։ Երբ որ քրիստոնեությունը գալիս է իշխանության, ոնց որ Փաշինյանը եկավ իշխանության, ինքը որոշում է, որ հին արվեստը իրան ձեռ չի տալիս։ Ու այդ դարաշրջանը քրիստոնեության ընդունումից մինչև վերածնունդ երեխեք անվանվում է միջնադար։ Մարդիկ հասկանում են մի հատ շատ կարևոր բան, իրանց 800 տարի, 300 թվից մինչև 1300-ական թվականներ եկեղեցին կերակրել է մի հատ շատ հետաքրքիր բան, որ իրանք ոչ մի բան են, Աստված է կառավարում իրանց ճակատագիրը։ Ոչ ճակատագիրը տնկավ նենց է պետք է ապրես։ Ծնվել ես, չգիտեմ, կոշկակարի տղա պետք է նրվես կոշկակարի տղա, ուրիշ շաշ չունես, չես կամա։ Ու հանկարծ այս վերածնունդի ժամանակ հանկարծ մարդը հասկանում է, որ ինքը կարա սովորացնի կողքինի ու կարա կառավարի իր ճակատագիրը։ Ու դրա լավագույն օրինակներ երեխեք են Լեոնարդո դա Վինչին էր, որը նոտարի տղա էր, Միքելանջելո Բոնարոտին էր, որը էլի նոտարի տղա էր։ Այսինքն իրանք բոլորը փաստացի չեն ծնվել արվեստագետների միջավայրում, իրանց ոչ պապան, ոչ մաման, ոչ քեռին, ոչ խորեղբորը, ոչ պապը, ոչ ոք արվեստագետ չեն։ Բայց իրանք գնացել արել են արվեստագետ, ու ինչ արվեստագետ, 500 տարի անցել են շնորհել են, մինչև հիմա իրանցից չեն կարող ազատվել, լավ իմաստով։ Այս գաղափարախոսությունը, որ մարդը կառավարի իր ճակատագիրը, մարդն աշխարհի կենտրոնը, ու ինքնավորոշում ոնց ինքը պետք է ապրի։ Այս այդը է կոչվում մարդակենտրոնություն։ Ոչ թե Աստված է որոշում ոնց ես դու ապրելու, ոչ թե դու անպայման գնալու ես դժոխք, որովհետև չգիտեմ 5 օրը խոզի միս ես կերել, այլ որ դու ես որոշում ոնց պետք է ապրես։ Ու այստեղից սկսած աշխարհը, չգիտեմ, ասեմ, ոնց ասել, տուրբիններով է սկսում շարժվել։ Ինչ երեխեք, շատ արագ է սկսում զարգացումը գնալ։ Ջորդանը Բրունոյի պատմությունը երեխեք մի քիչ ուրիշ է, իրանից մի քիչ առաջ, մի 20 տարի առաջ, Կոպեռնիկոս անունով գիտնական ասում է աշխարհը երկրագնդի կենտրոնը, մեր ամբողջ մոլորակի կենտրոնը արևն է։ Մենք ենք ֆռում արևի շուրջ, ոչ թե արևն է մեր կողքը ֆռում։ Բախի Կոպեռնիկոսին ոչ որ կրակի վրա չի հանում։ Ու ստար գալիս է մի հատ շատ լավ, բան գրքի առաջը գրում ես, որ այս ամեն ինչը իմ ազնագային ենթադրություններն են։ Այդ նույն գյուտից, որ արել է Կոպեռնիկոսը, այսինքն, որ այս ամեն ինչի ենթադրություններն են, ոչ որ կարա դրան չհավատա, մինչև հիմա օգտվում են մարդիկ։ Միջնադարում մենք իրար վրա փոխվում է, գալիս է ռոմանական արվեստ, մերոլինգներ, ֆեոդալինգներ, Բյուզանդիա, Հայաստան, միջնադարյան, իսլամական արվեստն, սա իրար վրա են փաստացի։ Ու սենց կոնկրետ ասել, այս մեկը սկսել է, այն մեկը վերջացել է, մեկ չեն կա։ Որովհետև իրանք իրար հետ զուգահեռ են զարգացել, իրար վրա, իրար միջից, իրարից դուրս գալով, ուղղավորվելով, ազդեցություններով։ Այ վերածնունդը ինքը մաքուր մի հատ բան է, վերածնունդ, պարզավ։ Իսկ ինչ արդեն իրանից հետո, այդ շատ ավելի բարդ է, քան միջնադարերը։ Նայեք, վերածնունդից հետո փիլիսոփայական առումով գալիս է լուսավորականությունը,
չեմ խորանա փիլիսոփայության մեջ, ուղղակի տես թռուցիկ ասեմ։ Լուսավորականությունը, երբ որ սկսվում է, ինքը ձգվում է մինչև 1900 թվականների սկիզբը։ Ու այդ ամբողջ շրջանում, մինչև այդ ամբողջ շրջանը անցնի, մենք ունեցել ենք բարոկո, ռոկոկո, ռեալիզմ, մանիերիզմ, ռոմանտիզմ, դասականություն, նոր դասականություն, նոր ռոմանտիզմ, իմպրեսիոնիզմ, միջև մոդեռնիզմ տերմինը այդ սաղի չեղել է, մնացել է այդ լուսավորականության մեջ։ Հասարակիզմը իրար վրա, որ ծնում ու ծախում չասեմ ինչ է դետանում։ Ոնց որ ասում են ռուսները, բազմանում են սնկերի նմանիզմեր այդ շրջանը։ Բայց էլ ավելի արագ ամեն ինչ սկսում է շարժվել երեխեք, երբ որ մենք հասնում ենք մեր շրջանին։ 1900-ականներից սկսած մենք աշխարհը բաժանում ենք երկու մեր շրջանը։ Արդի ու ժամանակից։ Մի քիչ բարդ է հասկանալ, որտեղ այդ երկու բառը փաստացի նշանակում, ժամանակակից են նշանակում։ Այսինքն այսօր տեղի ունեցող։ Արդին մենք օգտագործում ենք, երբ որ խոսում ենք երեխեք 1900-ականների սկզբից մինչև երկրորդ համաշխարհայինի վերջերը։ Այսինքն 1945 թիվ։ Դες մոտավոր է, տեղ այն ձեր ասած մոդեռնիզմը, կուբիզմը, ֆուտուրիզմը, ֆովիզմը, abstract expressionism, expressionism, մի խոսքով այդ սավիթն է։ Այ արդեն 1950-ականներից մինչև մեր օրեր արդեն ժամանակակից հարվեստն է։ Ասեցին, օքեյ, ամեն գտնված նոր բան, այդ շատ լավ մոռացված հիմն է։ Ու տենց երեխեք եկան ժամանակակից հարվեստին։ Գիտեք երբ է ստեղծվել առաջին հեռախոսը, այդ մեր մոդելի հեռախոսների։ Որը իրա մեջ ներառում էր իրեք բան, իրանով կարայր ինք լսել, իրանով կարայր զանգել և ինքը ուներ էկրան։ Առաջինը տենց հեռախոսը իր պլեյրը արտադրում է 2009 թվին, այսինքն սրանից 11 տարի առաջ։ Ես եմ 1900-ականներին հեռախոս կար, բայց այդ հեռախոսով զանգելու համար ու զանգվել մի հատ ուրիշ կեսմիշ, ասում է միացնու ինձ 5-րդ փողոցի 8-րդ տան ես ինչին, որ ինքը իսկապի ես ինչ մարդուն կանչի։ Հեռախոսն էլ է էվոլյուցիա ապրել, ժամանակի ընթացքում։ Ես վերում եմ լարում։ Առաջին պրոֆեսիոնալ մատովի հեռախոսը ստեղծել Ես այսպես հեռախոս առաջին թաչքին հեռախոս երեխեք 2011-ին առաջին է ստեղծվել։ Ինքը բավականին նոր գյուտ է, այդ որ ինքը 8 տարում այսպես պրոգրես ապրել, որ հիմա հեռախոսով դու կարաս անես համարյա ամեն ինչ, այդ ցույց է տալի, թե ինչքան արագ ինքը մենք սկսել ապրել անցանի համարվա։ Երեխեք, երբ որ այդ ֆիլիան նաշտերակը սարքում է, ոչ չեն հավատում, որ իրանք վերջացնել առաջին հերթին։ Ոչ ոք, բարը պիտի բաստով դաշահեր իրակը չեն հավատում, որ այդ վերջացնել։ Դի Ֆրանսիայում է, Փարիզ։ Որը ամենաբարձրակետից իրացություններից հաստատ այդ դուղաճակում Հավատա, ներքև դու չես ասի կենթանի վիճակում։ Նա ինչ է տեղանում, երբ որ իրան սարքում են ասում է, եթե այս սյունը վերջացնեք, վերջապես էլֆերը տենց հայտարարություն անում։ Կգա դար, երբ որ մենք քարը կփոխարինենք երկաթով ու ապակիով։ Ժամանակակից ամբողջ ճարտարապետությունը 99%-ով երեխեք երկաթից ու ապակոցա։ Հարց է։